Մի խումբ երիտասարդներով, ուղղակի հայ երիտասարդներով մի քանի տարի առաջ որոշեցինք վերականգնել մեր ազգային տոները նաև երկի բարի առումով ու սկսեցի երկեղեցիների բակերում կազմակերպել ազգային երկու բարի միջոցառումներ տաղավար տոներին։ Տիրախավորում ենք հիմնականում այն մասերը երկեղեցիները, որոնց հարակից շրջակայքը կամ մարդաշատ է, որպեսզի ավելի շատ կարողանանք ներգրավել մարդկանց մեր հին ավանդույթի շարունակությանը, ինչպես նաև միջոցառումներ տեղի են ունենում այլ մարզերում, եկեղեցիների բակերում, որպես այդ մարդկանց համար ալտերնատիվ ինչ-որ միջոցառում։ Մի խումբ երիտասարդներ ենք, ինչ-որ հատուկ անվանում չունենք, եթե մարդիկ կան, որ կուզեն միանան մեր հետագա նախաձեռնություններին, կարող են Telegram էջով հետևել Ari Pari լատինատար, իրար միասին Ari Pari էջին և ներկայանան բոլոր միջոցառումներին ազգագրական երկի Pari։ Ներկայացնում եմ երեխաների հատուկ ստեղծագործական կենտրոնը, Վանաձորի մասնաճյուղի ղեկավարն եմ։ Այսօր այս գեղեցիկ օրը գտնվում ենք Սուրբ Կաթողիկ եկեղեցու բակում, իրականացնում ենք մեծ տոնախմբություն, առաջին զատկական փառատոնը կրթության, գիտության, մշակույթի, սպորտի և մշակույթի նախարարության աջակցությամբ, այն իրականացնում է երեխաների հատուկ ստեղծագործական կենտրոնը։ Այսօր ներկա են կենտրոնի մասնաճյուղերը Երևան, Աբովյան, Գյումրի, Մանաձոր, Սպիտակ և Ստեփանավան։ Ներկայացնում են իրենց ձեռքի աշխատանքները, երեխաների ձեռքի աշխատանքները, ինչպես նաև երեկոյան հանդես են գալու համերգային գեղարվեստական մասով։ Ներկայումս Վանաձորի մասնաճյուղի մանկավարժ Վանուի Սարգսյանը ներկայացնում է վարպետության տաս ձեռքի աշխատանքի։ Զատիկի տոնը մեր ժողովրդի համար ամենասիրված տոններից մեկն է, որին մեր ժողովուրդը ամեն տարի անհամբեր և մեծ ակնկալիքներ ունի այս տոնի արդեն և միշտ էլ մեր այս Զատիկի տոնը մեր ժողովուրդը լավագույն ձևով է դիմավորում և ընդունում այս տոնը։ Աշխատում եմ Սպիտակի մասնաճյուղի երեխաների հատուկ ստեղծագործական կենտրոն ՊՈԱԿ-ում, Գուսանական երգի խմբակի ղեկավարն եմ և այսօր մեր երեխաները մասնակցում են զատկական առաջին փառատոնին, ներկայացնելու են զատկական երգեր, պարելու են ազգագրական ժողովրդական վարեր և զատկական առաջին փառատոնը նպաստում է կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաներին, որպեսզի կարողանան համագործակցել տարբեր խմբակների երեխաների հետ և մասնակցել այսպիսի գեղեցիկ միջոցառմանը։ Օրվա խորհուրդը մեծ է, մեր երեխաները մասնակցում են վարպետության դասերին, կարող են ցուցահանդես վաճառքին մասնակցել և իհարկե տոնախմբությանը մասնակցել, ներկայանան իրենց երգով ու բարով։ Նրանք սովորում են ձեռքի աշխատանքներ, սովորում են նկարել և կարողանում են ցուցահանդես վաճառքից գնել նաև այն իրերը, որը վերաբերվում է հենց Զատիկ տոնին։